Aramı da ayrılmayız arkadaşlar. Merkez Lagan'a. Nege kangiyo zoren postolanin. Yer zurnastin kuşilak posin. Or ayrılana aysor tez kürti kapı ucaklarının meç. Yerte hayastanin arabi ucan meç. Ödan kıvazı. Aysinkan te aramı da ayrılan. Yerte aramı da ayrılan. Kragan rezum verin. Kıt olsun simen giren sken sunak. İş ne bakacağım? Yer ki şap şap bakacağım ne verili etve. O da kanımın özmürü, keraga ökünün hiç bez polorca olup ne bu özmürü yapmam. Akvesel hayereni ne yapmam. Hayereni, kidakan para başarı ihtiyacına, kirukkan sırın tat zarkatman baymanlı bu ver. Mejo orti, sırva tutuna, kat ucahneru, haytı bulutneru, zırakkayın pernava tutuna, Osman WhatsApp'a çağırmalı zavrukuna. Nuhis kayrelezi usişneru bagası. Diye var. Azon ki her gey kolonal ilerdem en. Fayet edabantlere ne boşte iskagan bakcar. Ese kimse o kısire keragan okun. Garibor çe hayrani te vole ve ayı lezvi. Keragan okun meç. Çeka lezuma vole keragan okun niran pokçutan meç. Allah hıstak, amparmeli, yer sireli aşa geldin, gam usanılayım hamar. Sorunink, kockanenk, uyruk moğnank, gam gharnaklıyam, mer mitki meç. Nişter keragam tümün lezi pamali me, ye kilutçune, zuka herapar hammadeli, yüz kilutçune bunher. Arabel yeriz keragam tümün, Olur ki lütçünleri bunun panelini bayramı. Çıkoran aracın. Aşkara pari vorte kumen yet. Eskispe Bolsoye Venedik'i meç. Yeraba ınta arabesi Türkiye'nin hay kaplı cahnerun meç. Istedve tam arayla hayren lezni uzutman tasa girke. Kerega ontiyan pazmatil ya pazmazan müşakvat serakne. Hayatan ben Allah'ı Yer çeng çıktır, ay suhutcam, degaz aşağıdan ıgın gari olur. Sagan, olur nal, gırnamı sel vol, teriyen. Amans kıdaksin, imasta silagan, yer drama panagan, imkere. Naev ay lezunlu het, hay madeli ıntan rutunları. Volon iskabiz, eda kırkir bir itazmi, inkere gantun mu, tezvi usutsuma. Zayn gabiru, pına gülükcam, oruna çapıkunları het. Բայց հաստատ ենք, որ այդ ծերությունները մեզի համս հասած են ուղագի օրեն ծուկ մեզ որ պաշտոցի օրեր են։ Անոր անանում աշեգերդ են, որ գրապարի կերականության կիրկը բաղաստած է ույն կերական Դիոնիսիոս Տրագացիի կերականության հիմա։ Հետևաբար, նույնն է բացկերը արևել է հայերենի կերականության մեջ։ Ուրեմն, հարցը խոր արմատներ ունի Ուստի հոնգես կսած ենք մեր հետազոտությունը, մգադյուն են ալով նաև արևելը հայերինի կերագանության տրությունը մերվեց։ Եհարգի արևելը հայերինի և արևելը հայերինի հիմնական դարդյունը կերագանական գազմության մեջ է, խոսքի մասերում փոփոխվող վերջույթներու ձևերով։ Օրինակ, խոսիր պահի երկիր պահի բարակամերը, արևելը հայերեն գսենք խոսին, արևելը հայերեն խոսում եմ, նաև քիրկը մեր մոտ կլար, քիրկ եմ, իս հոնգ դարնա գրկից, բայց արմատ պարը կմնան նույն։ Սակայն, գան եվս երկու կարևոր հանգամանքներ, որոնք իրարմե խորապես կհերացնեն հայերենի երկու կրական բարբարները։ Զանց կնենք ուակության հարցը։ Առաջինը պաղացայներում հնչունապանության լվերատերի, Երբորդը ծանավորնելու համագարգի դարդերության։ Անդրատարնան գարաչին խնդիրի։ Ներցավոր արևելքի երգիրներու ներկայիս, ոլոր ժողովներու գրավոր լեզուներն ու անխդիր, ունին երկաստիճան պաղացայնային համագար։ Բացի արևելա հայերեն են, որ ունի երաստիճան պաղացայնային կարուցվածք։ ԲՊԿ, ԳԿԿ, ինչը մեծ հարստություն է։ Արեմը դա հայերենը նույնպես ունեցած է այդ կառուցվածքը, բայց ազդվելով շրջակա լեզուները, նիշնատերն այս կողմ
մասնագիտորեն բախոսն ծածը այդ երաշխիքան համակարգը երկի հարգի արտադրածը եւ երբ որ դարը բենը բենը գրարտացվի թիպես բանման բանջե փանը եւ որ դարը գիմը բանջե քրիպես եւ այլն Եթե հայոց բանությունն անցնեին Բեյրութի մեջ, հաշայլոտներուս համար նենց ծիծաղելի էր լսել ու հնչեցնելը բագրադունյած կարգիտ թակտավորի անունը, որ գդարթային կաքիկ։ Այդպիսի անուն գրլա, Էդվանքը ասաց անոր, որ սպիրկի ծակումով արեմդահայ շրջանակվելու մեջ, կարգիկ անոր հայ մարդու չեք հանդիկ։ Այս պատճարով այլ Արմենայից ռեֆունկտական հունջնաբարական խարմաշիկոտի մատնված է ինչպես դրոցական նալ ուսիչնալ իրենց հերթին ռակյան տասի բաղուն գրսեք ծուկի ծյուրով կրե կամ ոչի ծյուրով կրե նաև պատչյուրով կամ կոտչյուրով կրե ադայությունները դարձն փոլոր կալ գերորդեք այս արդարով իրականությունը Սակայն, Բեյրութի մեջ տասնգերն ունեի, որոն հայրը բրիկ գոլսահայր, որ նա չարանացավ փոքր գողում վրա և սավ գլոխըտ կջարդեն, ինչեցնելով արևելահար նման, գլոխըտ կջարդեն, ինչ ինձի արևմտահայրը համար շատ տարօրինակ էր։ Հիշեմ նաև իմ ուսիչ Պարոն Կողոպեդյանին, որ երբեմն արևմտահայաստանեմ բնակարտածներն էր և իմ Նաճարյան մակամուս կհնչեցներ ինձի համար անսովոր ձևով կարծեցրել Նաճարյան։ Ես ինձի հարց կտայի, թե ինչու այդպես էր, բայց պատասխանը չէի գտնել։ Կարծեք կծառեր ձեզ, քանի որ Նաճարյանի ճարը չար վթարներ։ Ասում փաստեր են, որ արևմտահայերենը նույնպես ունեցած է երաշխիքային հաղթանակում համակարգ, բայց նենգոր տատարներու մուտքով արեմդյան Հայաստան և գիրիկյան Հայաստանի տակավորության որերում արդեն խաղթված է։ Մեր առաջին առաջատրանքն է արեմդյան Հայաստանի մեջ իրենց արմատներում վերատարձողներ ազգագիցներում արեմդահայերենը սորվեցներ երաստիճան պարացանային հունչունապանության։ Երկրորդը շատ լուրջ խնդիր է, հատկապես արևելահայ մարդուն համար։ Երևանի մեջ երբ ուսանողին կսեմ հնչե, գարգապերի ու, կսեմ հնչե, կհնչե օօ, և այսպես շարունակ բոլոր երկբարբառները։ Ականջներին չի ընդգրկել այս հնչյունները, ինչպես սփյուռքյան կապտուճակներում մեր հայրենակիցներում ականջը չի ընդգրկել բաղացայիններու երաստիճանում։ Պաստորեն, մեր ազգի երկու հատվածներու քրական և խոսակցական լեզուներն ալ կկաղան երկուքն ալ բակասավոր են։ Ինչ կուզեք հնել դիրեսեք, թո ամեն մեկ երկցեղ ու ամրի ու զարկանա, ինչքան որ գրնա, նոր արևմ դահայրեն դիրես ստեղծենք, ժամանակը ետ պիրիդանինք, իհարկե այս հարցադրումը շատերուտ միտքեն բիդանցնին, պատասխանենք։ Լավ գիտեք, որ արևմտահայերենը մահամերձ է սփյուռքի մեջ, քանի որ հնարավորինս դուրս կգա։ Թող աշխարհում մեկ սփռվածները, մեր հայրենակիցները, շարունակեն իրենց կիցած ձևով խոսել, բայց բնորան արևմտյան Հայաստանի և գիրիկի մեջ ապրողները, իրենց ծագումը կիրակցող քրքախոս, քրդախոս կամ քրմանջիախոս, նույնիսկ քրմանջքիախոս, Եվ հարապախոս հայերը պետք է դիրապետեն մեր լեզվի կիրական ուրենջշկրիկ և հարուստ ծայնային հնչունային երանգներում, որով գվերանա ու ապրական խարնաշտոտը։ Համոզված եմ, որ սա շատ հերուտանով առաջարկ է, որով ամբողջ հայությունը Բիրիշանի այս ծրագիրեն, որովհետև երկրապնակ արևմտահայը նույն ձևով պիտի հնչեցնե հաղացային ուրենը ինչպես արևելահայ է։ Սա առաջին քայլը գրելա արևելահայ, արևմտահայ լեզվական մերժեցման։ Ինչ նախադրյալներ ունենք
որոնք գրնանոքն էլ մեզ իրականց են ու այս ծրակիրը։ Ձեզ իմ մեջ մեկ ամիս, երբ արենդա հայրենդ ազավանդեցի, բարվեցի, որ այն դերսինցները, որոնք դերեի կրմանչքի լեզում գոգտակորդեմ, չեմ դժվարանալ հնչեցնելու երազչյան պահացայնները։ Կազի, բարձվեցավ, որ մեր ծավոր արևելքի վարածքին, արևելահայերենի գողքին, կրմանչքի լեզում երկրորդն է, որ ունի երազչյան այդ համագարկը։ Հետևաբար, կրմանչքի լեզուն իմացողները խնդիր չունին ընկալելու այդ հնչյունները, և դիկրանագերվի մուշի, կրդախոս կամ կրմանչախոս հայերն ու հարավախոսները խնդիր ունեն։ Որոնը մեզ մեկը պահանջվի, որ կրմանչքի լեզուն խոսող հայ երկրասարդները պատրաստենք հայերենի ուսուցիչներ արևմտյան Հայաստանի տպօրսվում համար։ Այն ասենք, որ դերձին մեջ շարգել այսօր տկախոս ծարծած են և կրմանչքի չենք իրեր։ Սակայն լավություն մեզ կրմանչքի կխոսին Փյուրեղնյան վերմերու տարածքին գտնվող Բարդոր քաղաքատիպ ավանի բնակիչները, որոնց մեծամասնությունը հայեր են։ Ուստի կարաչարգենք Բարդոյի մեջ հիմնել հայերենի ուսուցման գլխավոր կենտրոնը և կամ բարդոցներ են պատրաստել արևմտյան հայերենի ուսուցիչներու սերունդը։ Կարելի է ասենք, որ կրմանչքի լեզուն ոչ այլ ինչ է, եթե ոչ նահանգ-քրիստոնյա հայ քուրմերու, բանչերու գաղտնի լեզուն, արևելս գիտության լեզուն երազել հայ իրականության մեջ, որում մեջ կան բազմաթիվ հայերեն արմատ բառեր։ Այս ամենը նկատի ունենալով, մենք ծրագրած ենք պատրաստելու ուխտասակի ծրուցարանը թրքերեն իմացող և արևմտահայերեն սովորի ցանկացողներուն համար։ Ապա և նոր որակով և իմաստասիրական մեթոդներով մշակված գերագահության կիտմը արևմտահայերենի համար։ Շնորհակալություն ու ընդգրկության համար, հուսանք, որ մենանք բարոյական և նյութական աջակիցներ առողջ և դիտագիտ արևմտահայ քաղաքացիներ պատրաստելու մեր աշխատանքներով համար։